Այս գրասենյակում այսօրվանից խառնաշփոթ է Ոսկե Ծիրան միջազգային 10-րդ կինոփառատոնի մեկնարկին հաշված օրեր են մնացել։ Բոլորը զբաղված են, վերջին ճշտումներն են անում ու խոստանում հուլիսի 7-ից ամեն ինչ անթերի է լինելու։ Մտահոգված լինելը շատ ակտուալ տրամադրություն է այսօր մեր օֆիսում, բոլորն են մտահոգված, որ չեն հասցնի որևէ բան, թեև կարծում եմ ամեն ինչ իր հունով գնում է, ամեն ինչ նորմալ է, գրաֆիկով աշխատում ենք։ Մամուլի և PR-ի բաժնում կախված են եթերային հանդիպումների գլխավոր ցուցակներից։ Ժամ առ ժամ պլանավորված են բոլոր կարևոր հանդիպումներն ու միջոցառումները։ Միջազգային բաժնի ցուցակներն ավելի մեծ են, հյուրերն ավելի քմահաճ։ Իրականում դժվար է պատկերացնել 200 հյուրի հետ բանակցություններ են տարում, ամեն մեկը իր ցանկությունները, ամեն մեկը իր տարբեր ասելիքներն ունի, այս վերջին շատ կուրիոզ դեպքերից մեկն էր, օրինակ մեր ժյուրիներից մեկը մեզ էսպիսի նամակ էր գրել, արդյոք ինչ վակցինացիա պետք է ընդունել Հայաստան գալու համար, դա մեզ իրականում շատ ուրախացրեց և ուզում էինք մի մեծ վակցինացիայի ցուցակ ուղարկել, բայց իհարկե շատ հարգում ենք մեր հյուրին, շատ մեծ կինոգետ է։ Բաժնի ղեկավար Տաթևիկն արդեն 7 տարի է ինչ այս պատասխանատու պարտականությունն իր ուսերին է կրում, իսկ Ռաֆի Մովսիսյանը 2 տարի է համակարգում է կինոփառատոնի ազգային ծրագիրը։ Չնայած զբաղվածությանն ու դեռ բազմաթիվ կիսատ մնացած գործերին, Ռաֆին խոսեց այս տարվա կարևոր ձեռքբերումներից մեկի մասին։ Նախնական ընտրության ժամանակ ավելի խիստ եւ ավելի այդպես հստակ դրված չափանիշներով ենք մոտենում, բայց միևնույն ժամանակ դուրս մնացած ֆիլմերը, որոնք մրցութային ծրագրին չեն մասնակցում, ոչ թե դուրս են մնում փառատոնից, այլ մենք ստեղծել ենք մեկ այլ ծրագիր ևս, որը կոչվում է Հայեր հայացք դրսից և ներսից, որտեղ ներկայացում ենք շուտ 30 հայկական նոր արտադրված ֆիլմեր, որոնք առաջին ֆիլմերն են ռեժիսորների կամ, չգիտեմ, նոր նկարահանված դեբյուտային աշխատանքներ են։ Չնայած Ոսկե Ծիրանի գրասենյակում տիրող աշխատանքային խառնաշփոթին իր տեղում է միայն աշխատակիցների համար արդեն հարազատ ու խորհրդանշական դարձած այս գլխարկը, որի հետ ինչպես աշխատակիցներն են հավաստիացնում նկարվելու առիթը, ոչ ոք բաց չի թողնում։ Մարիաննա Գալստյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։